Կառավարության ուղղված հարցս վերաբերում է կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության ոլորտին։ Հարգարժան պարոն նախարար, հայտնի է, որ բավականաչափ տևական ժամանակ Վրաստանում ևս տեղի են ունենում ուսուցիչների վերապատրաստման գործընթացներ և այդ վերապատրաստումը հաղթահարած ուսուցիչները, քննությունները հաղթահարած ուսուցիչները շատ ավելի բարձր են վարձադրվում, քան վերապատրաստում որակավորման քննություններ չանցած ուսուցիչները։ Սակայն հայոց լեզվի և գրականության ուսուցիչների վերապատրաստում որակավորման քննություններ այսքան ժամանակ չեն կազմակերպվել, այն պարզ պատճառով, որ չկան համապատասխան քննական տեստեր։ Այդ հարցին ես անդրադարձել եմ բազմիցս, այդ թվում նաև ազգային ժողովի ամբիոնից, և պետք է գոհունակությամբ նշեմ, որ վերջին ժամանակներս մեր նախարարությունը Վրաստանի գոլեգաների հետ այս առումով, այս խնդրի կապակցությամբ շփումներ է ունեցել, և խնդիրը հայտնվել է երկու նախարարությունների քննարկումների օրակարգում։ Հարցս, պարոն նախարար, հետևյալն է. այդ տեստերը արդեն պատրաստ են, արդեն տրամադրված են վրացական կողմին, և երբ մենք ակնկալենք, որ այն կկիրառվի Վրաստանի հայոց լեզվի և գրականության ուսուցիչների որակավորման քննություններն իրականացնելու գործում, և մենք կունենանք որակավորված և բարձր վարձատրվող հայոց լեզվի և գրականության ուսուցիչներ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան, հարցի համար։ Ինչպես գիտեք, հոկտեմբերի 21-ին ստորագրվեց հուշագիր Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Վրաստանի կրթության և գիտության նախարարության միջև։ Հուշագրի շրջանակներում, ուրեմն ԱՅՈ, ձեռք է բերվել համատեղ համաձայնություն, որպեսզի երկու կողմերն էլ նպաստեն ուսուցիչների վերապատրաստման այդ գործընթացին, և մենք մեր ենթակայության տակ գործող գնահատման և թեստավորման կենտրոնը արդեն իսկ ձեռնամուխ է եղել հայոց լեզու և գրականություն առարկայի մեր ջավախքի հայրենակիցների վերապատրաստման այդ հարցաշարի 100 հարցանոց, 100 հարցից բաղկացած հարցաշարի մշակմանը, և այն պատրաստ կլինի 3 ամսվա ընթացքում, պարոն Թորոսյան, և մենք այն կփոխանցենք մեր վրացի գործընկերներին, և արդեն երբանից իրենք կկիրառեն դա, դա արդեն իրենց դաշտում է, կարծում ենք հենց որ ստանան, միանգամից կսկսեն կիրառել։ Արձագանք։ Շնորհակալություն, պարոն Դումանյան, իսկապես շատ կարևոր է, որ այս հարցը վերջապես իր տեղից շարժվեց, և հուսանք, որ Վրաստանի հայ մանկավարժների, հայոց լեզվի և գրականության մանկավարժների խնդիրը կլուծվի, ընթացք կստանա։ Ուզում եմ նաև վրացական կողմի կառուցողական վարքագծի վերաբերյալ շնորհակալական խոսքեր հնչեցնել, և նաև ձեր գլխավորոս նախարարության ջանքերի համար, որ այս պահին մենք փաստացի ունենք ստորագրված ուրեմն համաձայնությունը, և հուսանք, որ ձեր նշած ժամկետներում խնդիրը կլուծվի։ շնորհակալություն։ Շնորհակալ եմ, զուտ ցանկանամ ավելացնել, որ մենք նաև մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում, նաև վրացերենի ուսուցման գործընթացն ենք մասնավորապես համարում առաջնահերթություն, և մենք այժմ վրացերեն լեզվի դասավանդման ծրագիր և չափորոշներ ենք մշակում, և ակնկալում ենք, որ սեպտեմբերից մեզ մոտ նաև կդասավանդվեն վրացերեն, և այդ դեպքում մեր գործընկերները Վրաստանում կօգնեն մեզ նմանատիպ հարցաշահերի մշակման գործում։ Շնորհակալություն։